Բաժանորդագրվելով Շանտ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ազգային ժողովը այսօր շարունակում է արտահերթ նիստի աշխատանքները։ Նիստը սկսվել է մարդու իրավունքների, պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանի լիազորությունները դադարեցնելու հարցի քննարկմամբ։ Իմ քայլի падգամավորներն են հանդես եկել նման նախաձեռնությամբ, հիմք ընդունելով նրա մի քանի Facebook-յան գրառումների բովանդակությունը։ Հովանես Իգիթյան։ 20 թվականի դեկտեմբերի 17-ին Նաիրա Զորաբյանը Facebook սոցիալական կայքում կատարել է գրառում, որն իր մեջ պարունակում է նաև հետևյալ հատվածը. Մեջբերման սկիզբ. Ես ատում եմ քեզ, ժեղ, որ իշխանության բերեցիր քո նմանին, ով դանդաղ փակում է մեր պետականության էջը. Մեջբերման ավարտ. 20 թվականի դեկտեմբերի 22-ին նույն կայքում Նաիրա Զորաբյանը կատարել է գրառում, որն իր մեջ պարունակում է նաև հետևյալ հատվածը. Մեջբերման սկիզբ եւ ներեղություն մեջբերման համար։ Մեր երկրի թիվ 1 խնդիրը տգիտությունն է։ Նիկոլի ու նիկոլիզմի ավարտից հետո մենք, եթե ուզենք այո, բռնի ուժով պիտի կրթենք նաեւ հասարակության այդ հատվածին, որ այլևս որևէ ընտրության ժամանակ չգնա եւ իր հայլային արտացոլանքին չբերի իշխանության։ Ես ժեխին հայրենիք չեմ զիջելու։ Մենք ժեխապետություն չենք ունենալու, վստահ եղեք։ Մեջբերման ավարտ։ Պատգամավոր Նաիրա Զորաբյանը բազմիցս հրապարակային հանդես է եկել նույն արժեհամակարգային տրամաբանությամբ։ Սահմանադրության մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունները վերտարությամբ 2-րդ գլխի 48-րդ հոդվացի 1-ին եւ 3-րդ մասերով համապատասխանաբար ամրագրվում է ազգային ժողովի ընտրությունների, հանրակրվենների եւ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրելու եւ հանրակրվեին մասնակցելու հիմնարար իրավունքը։ Այսպիսով, ազգային ժողովի պատգամավոր Նաիրա Զորաբյանի վերահիշատակված գրառումներից եւ հրապարակային խոսքից պարզ է դառնում, որ պատգամավորի կողմից արվում են սահմանադրությամբ ամրագրված մարդու որպես բարձրագույն արժեք, անոտարելի արժանապատվությունը ոտնահարող, նվաստացնող եւ վիրավորանք պարունակող հայտարարություններ, ինչպես նաեւ սահմանադրությունը ուղղակիորեն հակասող դասակարգումներ մարդկանց միջև, ավելին, այդ դասակարգմամբ պայմանավորելով վերջինների սահմանադրությամբ ամրագրված հիմնարար ընտրելու իրավունքի իրացումը։ Վերոնշյալն ակնբախ է դարձնում, որ պատգամավոր Նաիրա Զորաբյանը չի կարող լինել մի հանձնաժողովի նախագահ, որի գործունեության առանցքը մարդու իրավունքների պաշտպանությունն է։ Իրավունքների բարգավաճ Հայաստանը նորից նույն թեկնածություն առաջադրելու, թե ոչ։ Որքանով տեղյակ եմ, բարգավաճ Հայաստանը հայտարարել է, որ թեկնածու չի առաջադրելու։ Բայց իրավունք ունի առաջադրելու, բնականաբար քաղաքական հայտարարություն է կատարվել, որ թեկնածու չեն առաջադրելու եւ հետեւաբար սպասենք քաղաքական զարգացումներին։ Արդյոք չեք գտնում, որ տվյալ պարագայում Տիգին Զորաբյան առավելապես հանդես է եկել որպես պատգամավոր, այսինքն տեսեք, եթե Տիգին Զորաբյանը չլիներ հանձնաժողովի նախագահ, նույն վարկագիծը դրսևորելու պարագայում նա չպետք է ենթարկվեր պատասխանատվության։ Իհարկե, հաշվի առնելով, որ Տիկին Զորաբյանը հանդիսանում է մի հանձնաժողովի նախագահ, որի առանցքում է մարդու իրավունքները, իհարկե խնդիրն ավելի է սրվում, բայց կոնկրետ ինձ համար, անկախ ամեն ինչից, ցանկացած հանձնաժողովի նախագահի նման հայտարարության դեպքում ես կարծում եմ, որ այս գործընթացը պետք է գիրառելի լիներ, իսկ ինչ վերաբերում է պատգամավորների վարկագծին, ապա ես նաև կարծում եմ, որ մենք մեր ողջ ներուժը պետքա գիրառենք եւ արագացնենք պրոցեսը ազգային ժողովի էթիկայի մշտական հանձնաժողով կամ էթիկայի հանձնաժողով ստեղծելու մասով, որպեսզի արդեն դրատիրույթում առանձին պատգամավորների վարկագիծը քննարկենք։ Եվ ձեզ թվում է, թե Արցախյան երկրորդ պատերազմից հետո սա օրակարգային ամենակարևոր հարցն է, որ պիտի քննարկվի այստեղ, եւ դուք կարծում եք, որ հարկատունները դրա համար են մեզ փող տալիս։ Եվ կարծում եք, թե տարեմուտից առաջ ամենաշատը համերաշխության մասին խոսելու փոխարեն մենք այս հարցը պիտի քննեինք։ Ես շատ ավելի պիտի ուզեի, որպեսզի ձեր մեծամասնության կողմից
ձեր մեծամասնությանը հանձնված հանձնաժողովների ղեկավարների հարցերը քննարկեինք առասարակ, ոչ թե գրառումների բովանդակությունը քննելու տեսանկյունից, այլ այդ հանձնաժողովների աշխատանքի, արդյունավետության, զբաղվածության, հանձնաժողովների պատկառելի մասը այս տարի առավել ևս մատնված է եղել պարապության, անգործության, էլ չասեմ պատերազմից առաջ ինչով է զբաղված եղել մեծ մասը այդ հանձնաժողովների, չասեմ պատերազմի ժամանակ ինչով է զբաղված եղել, հանցավոր անգործության, և գուցե հենց պիտի քննարկեինք այդ հանձնաժողովների ղեկավարների հարցը, և դա ավելի իմաստուն և ճիշտ կլիներ, թե չէ Նաիրա Զոհրաբյանը մի ավել, մի պակաս գրառում է արել, կարծում եմ ընդհանուր մթնոլորտը դրանից ավելի վատը չի դարձել, ոչ էլ այդ գրառման բացակայությունը ավելի լավը պիտի դարձներ մեր կյանքը։ Ես իհարկե դեմ եմ լինելու այս ձեր նախաձեռնությանը, որտև Նաիրա Զոհրաբյանը իմ լավ բարեկամն է, անկախ նրանից, որ իր շեֆի վախից գուցե ինձ չի բարևում, բայց վստահ եմ, որ նա այս խորհրդարանում, հաջորդ խորհրդարանում անելիք ունի, Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում հերթական գրառումն է արել։ Պատերազմից խուսափելու միայն մի տարբերակ կար՝ վերադարձնել տարածքները, մոռանալով Արցախի կարգավիճակի մասին։ Հիմա իհարկե յետին թվով այս տարբերակի կողմնակիցները հասկանալիորեն շատացել են, բայց նրանք հաշվի չեն առնում, որ այս պարագայում նույնպես Գորիսի հարևանությամբ գտնվող Էյվազլիի հատվածում հայտնվելու էր ադրբեջանական ցուցանակ։ Նաև ժամանակին մեզ մեղադրում էին հողերը ծախելու մեջ։ Հիմա էլ կասկածելի հայտարարություններով վտանգի տակ են դնում մեր գերիների կյանքը։ Ճկուն քաղաքականության ջատագովների մեծագույն բաց թողումը այն է, որ նրանք երկար տարիներ պատերազմից խուսափելու և ոչ թե պատերազմին պատրաստվելու քաղաքականություն են վարել։ Մեր մեծագույն բաց թողումն այն է, որ 2.5 տարվա ընթացքում չենք հասցրել բավարար չափով թալանված գումարների հետ բերել և պատշաճ պատրաստվել պատերազմին։ Մեջբերման ավարտը։ Արցախի տարածքը սրբավայր է։ Բոլոր խախտումները կասեցվելու են, այդ թվում խաղաղապահ զորակազմի կողմից։ Արցախի հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտնել է Արցախի հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Նրա խոսքով նրանք, ովքեր ալկոհոլ կամ թմրամիջոց են օգտագործում, տեղ չունեն Արցախում, քրեական գործեր կհարուցվեն։ Վիտալի Բալասանյանը նշել է, որ խաղաղապահներից մեկը, որ ալկոհոլ է օգտագործել, ուղարկվել է Ռուսաստան։ Վիտալի Բալասանյանը անդրադարձել է նաև աղանդավորական գրասենյակների գործունեությանը, հորդորելով այդ կառույցներին ռոպե առաջ փակել դրանք և հեռանալ, քանի որ Արցախում նրանց գործունեությունը թույլ չի տրվելու։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նաև նշել է, որ հունվարի 1-ից բոլոր ծառայությունները ուժեղացվելու են, հետևելու են նաև պետական պաշտոնյաների գործունեությունը սոցիալական ցանցերում։ Այն պետական պաշտոնյաները, որոնք սոցցանցերում աշխատանքային ժամերին գրառում կկատարեն, ռոպե առաջ կգնան տուն։ Արցախի նախագահից սկսած Facebook-յան էջերը բոլորը փակվելու են, նշել է նա։ Ռուսաստանի Դաշնության և Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ 3-4 հայ գերիներ վերադարձել են Հայաստան։ Տեղեկությունը հայտնել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, նշելով, որ հարազատները արդեն իսկ տեղեկացվել են նրանց վերադարձի մասին, իսկ գերիները այժմ գտնվում են բժիշկների հսկողության ներքո և կստանան անհրաժեշտ բժշկական և բարոյահոգեբանական աջակցություն։ Ադրբեջանական կողմը վերադարձրել է նաև սպանվածի 1 մարմին։ Հայաստանի և Ադրբեջանի միջև գերիների հերթական փոխանակման մասին մեկնաբանություն է արել Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը։ Նա մասնավորապես ասել է. 2020 թվականի նոյեմբերի 9-ին կնքված երրակողմ հայտարարության իրականացման շրջանակներում կատարվել է գերիների հերթական փոխանակումը։ Անձամբ իմ գլխավորությամբ ռուս խաղաղապահների կողմից կատարված աշխատանքի արդյունքում Ռուսաստանի օդատիեզերական ուժերին պատկանող ինքնաթիռով Բաքու է տեղափոխվել գերության մեջ գտնվող 2 ադրբեջանցի և Էրեբունի օդանավակայան է վերադարձվել 4 հայ գերի։
Տնտեսագետ Ատոմ Մարկարյանը հերանկարի տաղավարում ամփոփել է անցնող տնտեսական տարին։ Նա ասել է, որ դեռ օգոստոսին տնտեսական ցուցանիշների բացասական հետևանքների մասին ասել են։ Նոր կորոնավիրուսի հարուցած ճգնաժամին գումարվել են տնտեսական շոկերը եւ պատերազմը։ Իհարկե այս ընթացքում կենտրոնական բանկը որոշակիորեն կայուն է պահել իրավիճակը, որովհետև ռեզերվները թույլ են տվել, միջամտություններ են եղել, նաև ինչու չէ սպեկուլյատիվ գրոհներ են եղել արտարժույթի շուկայի վրա, բայց ընդհանուր առմամբ կարելի ասել ավելի դիմակայուն էր այս ընթացքում մեր տնտեսական սիստեմը, քան 2008-9 թվականների ճգնաժամի ժամանակ, հիշում եք անկումը ինչպիսին էր, ամենամեծ անկումը կարելի ասել կամ այդ կարգի անկումներից մեկը աշխարհում 14%-ի սահմաններում, այս անգամ անկումը թերևս 10% ամենավատագույն սցենարով եթե գնահատենք, բայց գինը շատ ավելի մեծ է, միայն այդ մակրոտնտեսական թվերը չեն, այդ տոկոսները չեն, մարդկային կյանքերն են, տարածքների կորուստներն են, մարդկանց ապատիան եւ նաեւ հեռանկարի անորոշությունները, որոնք շատ մեծ ռիսկեր են ստեղծելու արդեն 21-22, այսինքն առաջիկա տարիներին հնարավոր չի լինելու հաստատ այս ամենը ետ բերել։ Դրամի արժեզրկման մասին դուք ճիշտ եք գնահատում կենտրոնական բանկի քաղաքականությունը, թե այն ավելի լիբերալ պետք է լինի։ Չեմ կարծում, կենտրոնական բանկը պետք է ավելին դայնողական գտնվի եւ ընդհանուր տնտեսական մոդելի փոփոխության անհրաժեշտություն կա։ Նկատի ունեմ, որ ռեսուրսագոյացնող, ռենտագոյացնող տնտեսական մոդելը իրեն սպառել է եւ պետք է զարգացման ու արդիականացման քաղաքականություններ իրականացնեն առաջին հերթին կառավարությունները, օրվա կառավարությունը, վաղվա կառավարությունը, ընդգծված կառուցվածքային եւ արդյունաբերական քաղաքականություն, ռազմական կողմնորոշման տեխնոլոգիաների զարգացում, իսկ այդ ամենը պետք է ապահովի էժան ֆինանսական ռեսուրսներով, ինչ մեխանիզմներով, մեխանիզմներ շատ կան, մոդելներ շատ կան։ Տվյալ դեպքում այդ լիբերալիզմը իհարկե ինչ որտեղ արդարացված է, բայց եթե ինչ որ խմբեր սպեկուլյատիվ նպատակներով, ինչու՞ չէ, վնասարարական նպատակներով, եթե հակված են դեստաբիլիզացնել շուկաները, այդտեղ արդեն լիբերալիզմը ոչ մի բանի պետք չէ, ուղղակի կոշտ պետք է միջամտել եւ թույլ չտալ այդպիսի խոտորումներ շուկայի, որտեվ մարդիկ պլաններ են կառուցել, բիզնես, ներդրումային, սպառողական եւ այլ եւ այլն, եւ նաեւ վարկեր են ձեռք բերել, վարկեր են տրվել բանկերի կողմից, այս ամբողջը կայունություն է պահանջում եւ այդտեղ այսպես ասած շատ բարձր տատանումները համահարթելու քայլերը կենտրոնական բանկի կողմից կարծում եմ ճիշտ են։ Կումուլատիվ էֆեկտի մասին, եթե 21 թվականին հաջողվի կանգնեցնել կորոնավիրուսը եւ սահմանները բացվեն, արդյոք դուք չեք սպասում դեմոգրաֆիական փոփոխություններ պարզասած արտագաղթ։ Ռիսկեր կան անկասկած եւ դա գալիս է մարդկանց վիճակից, սոցիալական վիճակից, նաեւ այն իրողություններից, որ հնարավոր է այս ամենը երկրորդ փուլ ունենա, երկրորդ ալիք ունենա, ի վերջո տեղեկատվությունը չես փակի ճանապարհը, զինվում է Ադրբեջանը, հաջորդ տարվա համար շատ ավելի մեծ ռազմական ծախսեր է նախատեսել, տարածաշրջանը երրում է, կան լուրջ պրոբլեմներ եւ մարդիկ հաշվարկներ են անում, գնահատականներ են տալիս, այս ամենի դեմն առնելու համար պետք է շատ ավելի պատասխանատու քաղաքականություն, ես կասեի պատասխանատու կառավարություն եւ պարլամենտ, եւ կարծես թե գիտակցվում է այս խնդրի անհրաժեշտությունը, դրա համար հայտարարվում է, որ տարբերակներից մեկը արտահերթ ընտրություններն են լինելու, այսինքն այս ազդակները մարդկանց պետք է տալ պոզիտիվ, լավատեսական, այլապես այո, դուք իրավացի եք, հնարավոր է եւ արտագաղթի նոր ալիք։ Փողը սիրում է այն տեղերը, որտեղ հանգիստ է, կայուն է, որտեղ չկա պատերազմ կամ պատերազմի վտանգ։ Հետևաբար ներդրումների առումով մենք լավատեսական սպասումներ չենք կարող ունենալ։ Ներդրումային իրավիճակը որքան էլ պարադոքսալ է, եթե եւ պանդեմիան եւ պատերազմը մի կողմ դնենք, այդ թավշյա հեղափոխության ֆոնին դրանից հետո վատացավ, ներդրումները սկսեցին շրջանցել,
Մի կողմից դա պատճառները, այսպես դրա պատճառները հասկանալի են, եթե փողը ունի կրիմինալ ծագումնաբանություն, եթե փողը խնդիր ունի օրենքի հետ, ինվեստորը պրոբլեմ ունի, նա խուսափում է, նա գնում է այլ երկիր, եւ որտեղ անվտանգ է, որտեղ երաշխիքներ են տալիս եւ չեն հարցնում որտեղից ձեզ այդ միլիոնը կամ միլիարդը։ Անօրինական երաշխիքներ։ Այո, եւ գաղտնիք չէ, որ մեր, այսպես ասած, ներդրումային աղբյուրները հիմնականում նաեւ օֆշորային ծագումնաբանությամբ հայկական, այսպես ասած, ծնունդ ունեցող գումարներ են եղել։ Եվ հասկանալի պատճառներով այս ամբենը որոշակի վարընթաց կորագից է ունեցել։ Հիմա երբ որ ներդրողների ակտիվության մասին ենք խոսում, չգիտես ինչու մենք հասկանում ենք անընդհատ դոլար դրսից եկող փող կամ տրանսֆերտ եւ այլն, իրականում ներդրումը դա առաջին հերթին ներքին աղբյուրներից պետք է լինի։ Ինչպես պետք է դրամայնացնել տնտեսությունը, ինչպես, ինչ մոդելներով, քաղաքականության ընտրության հարց է եւ կառավարության եւ կենտրոնական բանկի մինչեւ հիմա մեր օրակարգերում դա երրորդական, չորրորդական տեղ է զբաղեցրել։ Մեր տնտեսությունը թեր դրամայնացված է։ Դրամային զանգվածը բավականաչափ, դրամական զանգվածը, տնտեսագիտորեն ասած M2X-ը հարաբերած համախառը ներքին արդյունքին շատ համեստ ցուցանիշ է։ 70%-ի մոտ է մոտավորապես։ Միջդեռ մեր կարգի երկրներում աշխարհի այսպես միջին, եթե վերցնենք, 110-120%-ի սահմաններում է։ Սոչիում այսօր տեղի կունենա Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հանդիպումը։ Սոչիի բանակցությունները կդառնան այս տարվա 5-րդ դեմարդեմ հանդիպումը։ Ակնկալվում է, որ այս անգամ երկու երկրների արտաքին գործերի նախարարները հատուկ ուշադրություն կդարձնեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, մասնավորապես Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների երկկողմ հայտարարության իրագործմանը եւ հումանիտար օգնության տրամադրմանը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատա կրկին հավանություն է տվել 2021 թվականի պաշտպանական բյուջեի 740 միլիարդ դոլարանոց նախագծին, շրջանցելով գործող նախագահ Թրամփի վետոն։ Այս նախագծով նախատեսվում է պատժամիջոցներ սահմանել Ռուսաստանի նկատմամբ հյուսիսային Հոսք 2 և թուրքական Հոսք գազամուղերի պատճառով։ Բացի այդ, նախատեսվում է Թուրքիայի դեմ պարտադիր պատժամիջոցներ կիրառել ռուսական S-400 զենիթարթիռային համակարգերի գն մանկապակությամբ։ Սպիտակ տան ղեկավարը դեկտեմբերի 23-ին վետո էր դրել պաշտպանական բյուջեի ծրագրի վրա եւ հայտարարել դրա ընդունումը տապալելու մտադրության մասին, պնդելով, որ պաշտպանական բյուջեի ծրագրում առկա որոշ դրույթներ հակասում են իշխող վարչակազմի կողմից ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության ոլորտներում Միացյալ Նահանգների առաջատար դիրքը ապահովելուն միտված ջանքերին, իսկ դա Թրամփը Չինաստանի եւ Ռուսաստանի համար մեծ նվեր է համարում։ Հաջորդ տարին մարդկությունը պետք է նվիրի կորոնավիրուսային պանդեմիայի հաղթահարմանը եւ դրա հետևանքների բուժմանը։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը իր ամանորյա տեսաուղերձում։ Եկեք հաշտվենք միմյանց եւ բնության հետ, հաղթահարենք կլիմայական ճգնաժամը, դադարեցնենք COVID-19-ի տարածումը եւ 2021 թվականը դարձնենք բուժման տարի, բուժում մահաբեր վիրուսի հետևանքների տնտեսության եւ հանրության խարխլումից, բաժանումների վերացում եւ մեր մոլորակի բուժման նողված գործողությունների մեկ նարկ, ասել է Գուտերեշը, խաղաղ եւ երջանիկ ամանոր մաղթելով բոլորին։ Երեք Հայաստանում կատարվել է 2483 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 348 նոր դեպք, ունենք 1267 առողջացած եւ 24 մահ։ Պացիենտներից 2-ը մահացել են այլ հիվանդության պատճառով։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։
Բաժանորդագրվելով Շանտ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։